բաց TV-ին առանձնացրել եւ ձեզ է ներկայացնում շաբաթվա ընթացքում ամենաքննարկված միջազգային լուրերը։ Այս շաբաթ Մյունխենում ավարտվեց անվտանգության հարցերով միջազգային համաժողովը։ Փակելով ֆորումը, դրան նախագահ Քրիստոֆեր Հոյսկենը հույս էր հայտնել, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հաջորդ տարի անձամբ կկարողանա մասնակցել համաժողովին։ Ամփոփելով երրորդյա համաժողովի արդյունքները, ֆորումի ղեկավարը կոչ էր արել Եվրոպային ավելացնել պաշտպանական ծախսերը։ Համաժողովի նախագահն ընդգծել էր նաև պատերազմի մեղավորներին պատասխանատվության ենթարկելու անհրաժեշտությունը, շեշտելով, որ կատարված հանցագործությունները չպետք է անպատիժ մնան։ Հիշեցնենք, որ Հոյսկենը այս տարի առաջին անգամ էր նախագահում անվտանգության համաժողովը և հայտարարել էր, որ տպավորված է Մյունխենում ցուցադրված միասնությունից։ Մյունխենում կայացած անվտանգության հարցերով համաժողովը պատճառ էր հանդիսացել նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպմանը։ Այս մասին հայտարարել էր Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն էլ հանդիպման մասին տեղեկություններ էր փոխանցել, նշելով, որ երրակողմ հանդիպմանը քննարկվել էին Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի աշխատանքների ընթացքը։ Օրակարգում էին նաև տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն ու երկու երկրների միջև դելիմիտացիայի հարցերը։ Համաժողովի ընթացքում հանդիպում էին ունեցել նաև Եվրոպական համաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ հանդիպումից հետո որոշվել էր Եվրամիության 100 դիտորդներ ուղարկել Հայաստան, նպաստելու հայ-ադրբեջանական սահմանի խաղաղությանն ու կայունությանը։ Դիտորդական առաքելությունը նախատեսված է լինելու 2 տարի ժամկետով, Եվրամիության առաքելությունը լինելու է Հայաստանի ամբողջ տարածքում իրավիճակի դիտարկումը, նպաստելով մարդկանց անվտանգության ու Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության ամրապնդմանը։ Հիշեցնենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն էլ ժամանել էր Ուկրաինա։ Նա Ուկրաինայի նախագահի հետ զբոսնել էր Կիևի կենտրոնում։ Ջո Բայդենի այցից համացանցում հրապարակվել էին լուսանկարներ և տեսանյութեր, ինչպես նաև նախագահը այցելել էր հակամարտության ընթացքում Ուկրաինայի զինված ուժերում զոհված զինծառայողների հուշահամալիր։ Այնուհետև նախագահը ելույթ էր ունեցել Կիևում, որտեղ մասնավորապես նշել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կլինի Ուկրաինայի կողքին, այնքան, որքան դրա կարիքը զգացվի։ Այս շաբաթ Բրազիլիայի Սան Պաուլո նահանգում էլ տեղատարապ անձրևներ էին եղել, որի հետևանքով զոհվել էր 36 մարդ, ավելի վաղ հաղորդվել էր ևս 24 զոհի մասին։ Տարերքի հարվածը հանգեցրել էր բազմաթիվ հեղեղումների ու սողանքների։ Բնակելի շենքերի և ենթակառուցվածքային օբյեկտների ավերվածությունների ընդհատվել էր ճանապարհային հաղորդակցությունը խոշոր մայրուղիներով։ Այս շաբաթը հետաքրքրական էր նաև Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցող Դաշնային ժողովով, որտեղ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես էր եկել ուղերձով, մասնավորապես հայտարարել էր, որ անցյալ դարի 30-ական թվականներին Գերմանիայում նացիստների համար Արևմուտքը գործնականում բացեց իշխանության ճանապարհը, իսկ մեր ժամանակներում նրանք հակառուսաստան են ստեղծել Ուկրաինայում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքով արևմտյան քաղաքական գործիչներին չի հետաքրքրում Ռուսաստանի դեմ պայքարում ում վրա խաղադրույք կատարեն, կարևորը կատարեն իրենց կամքը։ Նա նշել էր, որ իրենք Ուկրաինայի ժողովրդի հետ պատերազմի մեջ չեն, այլ այդ ժողովուրդն է դարձել Կիևի ռեժիմի պատանդը, ինչպես նաև անդրադարձ էր կատարել արևմուտքի կողմից Կիևին զենքեր մատակարարելուն։ Նա նշել էր, որ բոլորին պետք է պարզ լինի մեկ հանգամանք, որքան շատ հեռահար համակարգեր գան Ուկրաինա, այնքան իրենք ստիպված կլինեն հեռացնել վտանգ իրենց սահմաններից։ Վլադիմիր Պուտինը հավելել էր, որ մարտի դաշտում Ռուսաստանին հաղթելն անհնար է, և որ արևմուտքը հենվում է ազգային դավաճանների վրա, որոնք միշտ ունեն նույն ատելության թույնը իրենց հայրենիքի նկատմամբ։ Այնուհետև մի շարք երկրներ, այդ թվում Գերմանիան, հայտարարություններ էին տարածել, իրենց քաղաքացիներին զգուշացնելով զերծ մնալ Բելգորոդի, Բրիանսկի, Վորոնեժի, Կուրսկի և Ռոստովի մարզեր, ինչպես նաև Կրասնոդարի երկրամաս այցելություններից, քանի որ սրանք ռուսականային շրջաններն են, որոնք սահմանակից են Ուկրաինային։ Ռուս-ուկրաինական հակամարտությունների ֆոնին հայտարարությամբ էր հանդես եկել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների 45-րդ նախագահ Դոնալդ Թրամփը, ասելով, որ հաջորդ տարի աշնանը տեղի ունենալիք նախագահական ընտրություններում, իր հաղթանակի դեպքում անմիջապես կզանգահարի Վլադիմիր Պուտինին և Վլադիմիր Զելենսկուն, կկազմակերպի հանդիպում և 24 ժամում կկանգնեցնի պատերազմը։ Չինաստանն էլ ներկայացրել էր գլոբալ անվտանգության ոլորտի վերաբերյալ նախաձեռնության տեքստը, որը մինչև այդ առաջադրել էր Չինաստանի նախագահ Սի Ցինփինը։ Նախաձեռնության տեքստը տարածել էին Չինաստանի ԶԼՄ-ները։ Նախաձեռնության տեքստում մասնավորապես նշվում էր, որ այս
այսօր մեր աշխարհը փոխվում է այնպես, ինչպես երբեք, եւ միջազգային հանրությունը բախվում է բազմաթիվ մարտահրավերների, որոնք նախկինում երբեք չեն եղել։ Խաղաղության, զարգացման, անվտանգության եւ կառավարման դեֆիցիտը խորանում է, եւ մարդկությունը նորից գտնվում է պատմության ճամփաբաժանին։ Հիշեցնենք, որ այս շաբաթ հայտնի դարձավ, որ Twitter-ում կրկին զանգվածային կրճատումներ են։ Մասկը հանձնարարել էր փոխել թիրախային գովազդի համակարգը։ Անցյալ տարվա նոյեմբերին Իլոն Մասկը Twitter-ի աշխատակիցների մոտ 2/3-ին աշխատանքից ազատելուց հետո մնացած անձնակազմի վստահեցրել էր, որ կրճատումները դրանով ավարտվում են։ Սակայն հայտնի էր դարձել, որ միլիարդատերը շարունակում էր կրճատել անձնակազմը։ Բացի դրանից, Մասկը հանձնարարել էր մեկ շաբաթվա ընթացքում փոխել թիրախային գովազդի համակարգը և ասել էր, որ Twitter-ը կհրապարակի իր առաջարկությունների ալգորիթմի սկզբնական կոդը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն էլ Վարշավայում դիմել էր քաղաքի կենտրոնական հրապարակներից մեկում հավաքված հազարավոր մարդկանց, հայտարարելով, որ արդեն այս շաբաթ Միացյալ Նահանգներն ու Դաշնակից պետությունները կխոսեն Ռուսաստանի դեմ սահմանվող նոր պատժամիջոցների մասին։ Նշենք, որ Սպիտակ տան ղեկավարը Լեհաստան էր ժամանել Կիև կատարած անակնկալայցից հետո, և առաջինը, ինչ արել էր Բայդենը Վարշավայում, այդ ուղևորությունից ստացած տպավորություններով կիսվելն էր։ Նա խոսել էր, որ մեկ տարի առաջ աշխարհը սպասում էր Կիևի անկմանը, սակայն այն կանգուն է, հպարտ է և ամենակարևորը՝ ազատ։ Այս ամենին զուգահեռ ասել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն աշխարհում մեծ կոալիցիա է կազմել Ուկրաինային օգնելու համար։ Այդ շրջանակը կազմելու է շուրջ 50 պետություն, ու եթե Ռուսաստանը հարձակվի G1 ՆԱՏՕ-ի անդամ երկրի վրա, դա կլինի հարձակում ողջ Դաշինքի նկատմամբ։ Ջո Բայդենը խոսել էր նաև Մոլդովայի մասին, նշելով, Մոլդովան իր ընտրությունը կատարել է դեպի արևմուտք և չի ցանկանում ընկնել Ռուսաստանի ազդեցության տակ։ Բայդենը կոչով դիմել էր նաև ռուս ժողովրդին, մասնավորապես նշելով, որ Պուտինը ստում է, երբ ասում է, թե իբրև Ամերիկայի Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ն մտադիր են հարձակվել Ռուսաստանի վրա։ Նման բան մեր ծրագրերում չկա։ Այս պատերազմը սկսել է Պուտինը իր որոշմամբ և կարող է նույն կերպ կանգնեցնել այն։ Երբ Պուտինը կանգնեցնի պատերազմը, մենք կկարողանանք համաձայնության գալ և հասնել աշխարհում խաղաղության։ Հայտնի էր դարձել, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները մտադիր էին նոր հարկատեսակ սահմանել և քաղաքացիներից հավաքված գումարը հատկացնել Ուկրաինայի դեմ պատերազմին։ Հարկատեսակը հենց այդպես էլ մտադիր էին կոչել՝ ձեր ներդրումը հատուկ ռազմական օպերացիայի հաջողության գործում։ Դաշնային ժողովի ժամանակ էլ Պուտինը հայտարարել էր, որ սառեցնում է մասնակցությունը ռազմավարական սպառազինությունների կրճատման պայմանագրին, դարձյալ ակտիվացնելով հնարավոր միջուկային պատերազմի մասին մտահոգությունները։ Պուտինը նշել էր, ոչ թե դուրս է գալիս, այլ սառեցնում։ Այս ամենից հետո Եվրամիությունն իր ափսոսանքներ հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից ռազմավարական հարձակվողական սպառազինությունների պայմանագրին, Ռուսաստանի պարտավորությունների դադարեցման վերաբերյալ հայտարարության կապակցությամբ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին էլ նախատեսել էր անձամբ այցելել ՆԱՏՕ-ի գագաթնան ժողովին, որը պետք է տեղի ունենա հուլիսին Վիլնյուսում։ Այս մասին հայտնել էր Լիտվայում Ուկրաինայի դեսպանը։ Դեսպանն ասել էր, որ Ուկրաինան հույս ունի, որ գագաթնան ժողովի մասնակիցները շատ հստակ կհամաձայնեն, որ պատերազմն ավարտվելուն պես Ուկրաինան կդառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Այս շաբաթ Իսպանիայի ոստիկանության կողմից հայտնաբերվել էր սյուրռեալիստ նկարիչ Սալվադոր Դալիի 100 տարվա վաղեմության երկու գծանկարներ, որոնք գողացել էին անցյալ տարի Բարսելոնայում։ Ոստիկանությունը հայտնել էր, որ ձերբակալել է 50-53 և 55 տարեկան երեք եղբայրների և արգրավել էր Դալիի վրսնին պատկանող երկու գծանկարները։ Ըստ Կատալոնիայի ոստիկանության, երեք եղբայրները հատուկ թիրախավորել էին Բարսելոնայի այն տները, որտեղ պահվում էին արվեստի գործերի և մետաղադրամների ու այլ հնաոճ իրերի հավաքածուներ։ Բացի Դալիի երկու գործերից, իրավապահները նաև արգրավել էին իսպանացի նկարիչ Խուան Միրոյի 5 գրաֆիկական աշխատանքներ, նկարիչ Պակո Սոլայի կողմից արված երկու աշխատանք, ինչպես նաև 55 շքեղ ժամացույց, արծաթե և ոսկե գրիչներ, զարդեր և մետաղադրամների ու թղթադրամների մի քանի հավաքածու տարբեր ժամանակների և երկրներից։ Ինչպես հայտնել էին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, փետրվարի 27-ից 28-ը պետք է այցելի Բաքու, որտեղ կհանդիպի Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության նախագահներ Վլադիմիր Պուտինը և Իլհամ Ալիևը 2022 թվականի փետրվարի 22-ին Մոսկվայում կնքել են երկու երկրների միջև դաշնակցային
փոխգործակցության մասին հրճակագիր։ Զախարովան էլ օրեր առաջ ասել էր, որ այդ փաստաթուղթը մեծ նշանակություն ունի տարածաշրջանում և միջազգային ասպարեզում կայունության ապահովման համար։ Նա հայտնել էր, որ հրճակագրի ստորագրման առաջին տարեդարձի կապակցությամբ նախատեսվում են մի շարք միջոցառումներ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էլ նշել էր, որ իրենք չեն կարող թույլ տալ, որ Ռուսաստանը շարունակի խաթարել եվրոպական անվտանգությունը։ ՆԱՏՕ-ն պետք է կոտրի ռուսական ագրեսիայի ցիկլը և ապահովի, որ պատմությունը չկրկնվի։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էլ հայտարարել էր, որ երկրի զինված ուժերը պատրաստ են արդյունավետորեն դիմակայել մարտահրավերներին և սպառնալիքներին։ Այս մասին նա ասել էր հայրենակիցներին Հայրենիքի պաշտպանի օրվան և զինված ուժերի 105-ամյակի շնորհավորանքում։ Նախագահը ասել էր, որ իրենց բանակը եղել է և մնում է հիրավի ժողովրդական, պետականության հենարաններից մեկը, անկախության և անվտանգության երաշխավորը, արիության իսկական դպրոց երիտասարդության համար։ Նրա խոսքով երկրում ստեղծվել են մարտունակ, գերշարժուն զինված ուժեր, որոնք զինված են տեխնիկայի նորագույն նմուշներով։ Նա նաև նշել էր, որ զինվորականներն այսուհետև ևս կկարողանան ամուր կանգնել խաղաղության պահպանության դիրքերում, պաշտպանելով իրենց հայրենիքը։ Բրիտանական հոլանդական ավտոգազային շել միջազգային ընկերությունն էլ հաստատել էր 2023 թվականի մարտին Հայաստանում բենզալցակայանների ցանցի գործարկմանը։ Ընկերության բենզալցակայանները կհամապատասխանեն ամենաբարձր որակին և չափանիշներին։ Բենզինն ամբողջությամբ ներկրվելու է Հունաստանից։ Շելը բրիտանական նավթագազային միջազգային ընկերություն է, որի կենտրոնակայանը գտնվում է Լոնդոնում։ ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեան արտահերթ նիստեր գումարել, որտեղ բանաձև էր ընդունել Ռուսաստանին կոչանելով դադարեցնել ռազմական գործողությունները Ուկրաինայում և դուրս հանել իր զորքերը։ 141 երկիր կողմեր քվյարկել, 32-ը ձեռնպահ, այդ թվում նաև Հայաստանը։ Ձեռնպահների թվում էին Չինաստանը, Հնդկաստանը, ԱՊՀ անդամ կենտրոնական Ասիա երկրները։ Ընդամենը 6 երկիր էր կանգնել Ռուսաստանի կողքին, նրա հետ դեմ քվյարկելով բանաձևին՝ Բելառուսը, Հյուսիսային Կորեան, Սիրիան, Մալին, Էրիթրեան ու Նիկարագուան։ Մի քանի երկրներ, այդ թվում Ադրբեջանը, բացակայել էին քվյարկությանը չէին մասնակցել։ Ուկրաինայում Ռուսաստանի ծավալած ռազմական գործողություններից 1 տարի անց Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը հրապարակել էր իր դիրքորոշումն ուկրաինական ճգնաժամի կարգավորման վերաբերյալ։ 12 կետերից բաղկացած իր դիրքորոշման առաջին կետում Չինաստանը նշել էր, որ պետք է հարգել միջազգային իրավունքը և երկրների ինքնիշխանության, անկախության և տարածքային ամբողջականության սկզբունքը։ Երկրորդ կետում Չինաստանը կոչ էր անում հրաժարվել սառը պատերազմի մտածելակերպից, այնուհետև պարզ էր դարձել, որ Չինաստանը Ռուսաստանին պետք է տրամադրի հարվածային աթսներ։ Այս ամենի զուգահեռ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Տալինում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասել էր, որ չի վստահում Չինաստանին, քանի որ նա չի դատապարտել Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ ռազմական գործողությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն էլ հայտարարել էր, որ մտադիր է առաջադրվել 2024 թվականի նախագահական ընտրություններում, սակայն մինչև քարոզարշավի մեկնարկը դեռ շատ աշխատանք կա անելու։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հրամանագիր էր ստորագրել աշխարհի մի շարք երկրներում նոր դեսպաններ նշանակելու վերաբերյալ։ Հրապարակվել էր այն երկրների ցանկը, որտեղ նոր դեսպաններ են նշանակվել։ Այդ երկրների ցուցակում էին նաև Իրանը, Մեծ Բրիտանիան, Ղազախստանը և Պորտուգալիան։ Սվետա Վարդանյան, Բաց TV.